Բարի երեկո, այսօր հունիսի 19-ն է, շաբաթ, հանրայինի եթերում դուք դիտում եք հրապարակումը։ Այս թողարկման թեմաներին նախ համառոտ ծանոթացեք։ Չեմպիոնների քաղաքում Արթուր Ալեքսանյանի անվան բացառիկ մարզահամալիր է կառուցվում, Շինարարության արժեքը 4.8 միլիարդ դրամ է։ Վանաձորի թիվը 11 մանկապարտեզը հաջորդ տարի նոր մասնաշենք կունենա, կավելանա հաճախող երեխաների թիվը։ Արմատական բարեփոխումներ հանրային ծառայությունների մատուցման ոլորտում, հանվել են պետտուրքերը, կրճատվել ժամկետները, թեման տաղավարում։ Եվ ընտրիր հայկականը, Հելոտեքս ընկերությունը ճգնաժամային տարում նոր արտադրամաս է հիմնել 130 աշխատատեղով։ 3.5 տարի անց Գյումրին կունենա պետական ենթակայության սպորտային բացառիկ համալիր, որտեղ հնարավորություն կլինի ընդունել պատանեկան ու երիտասարդական միջազգային մրցաշարեր։ Մոտ 9 հեկտար տարածքում լինելու են մարզասրահներ, ֆուտբոլի, թենիսի ու բասկետբոլի խաղադաշտեր, հյուրանոցային մասնաշենք։ Մարզահամալիրը կկոչվի մերօրյա օլիմպիական չեմպիոն Արթուր Ալեքսանյանի անունով։ Շինարարությունը կարժանա 4.8 միլիարդ դրամ, այն կկառուցվի փուլ-փուլ։ Չեմպիոնների քաղաքում վստահ են, նոր պայմաններում նոր սերունդը ավելի շատ մեդալներ կնվաճի։ Մեդալներ, գավաթներ, պատվոգրեր բոլորն Արթուր Ալեքսանյանի անվան հունաառոմյական ըմբշամարտի դպրոցի սաներինն են։ Աշխարհում տասնյակ երկրներ կան, որոնց միջազգային մրցաշարերից ստացած մեդալների քանակը շատ ավելի քիչ է, քան գյումրեցիներինը։ Սպորտային մեծ համբավով քաղաքում, սակայն, մարզադահլիճների գույքի խնդիր կա։ Հիմա ավելի լավ պայմաններում մարզումներ, մրցումներ անցկացնելու հիմքերն են գծվում։ Մրցակցային մարզադահլիճը արդեն հնարավորություն կտա, որպեսզի մեր թիմերը տասնյակ տարիներ հյուրընկալվողի կարգավիճակից վերածվեն արդեն հյուրընկալողի կարգավիճակի, այսինքն մենք ընդունենք թիմերին, այստեղ կազմակերպեն մրցումներ։ Գյումրեցիները կմարզվեն, հյուրերի կընդունեն մեր ժամանակների օլիմպիական չեմպիոնի անունը գրող սպորտային մեծ համալիրում, որի շինարարությունը կարժենա ավելի քան 4.8 միլիարդ դրամ։ Առաջին փուլով հողային աշխատանքների, հիմքերի նախապատրաստման ու պարսպապատման համար կառավարությունն արդեն հատկացրել է 5 միլիարդը։ Այս տարածքում նախատեսված են հիմնական մարզական կոմպլեքսի կառուցումը, սա հյուրանոցային համալիրի հատվածն է, դրսում տեղադրված խաղադաշտերը խաղային և ֆուտբոլի մեծ խաղադաշտը։ Մուշ 2 և Անի թաղամասերի միջանկյալ մոտ 9 հեկտար տարածքում կկառուցվի ոչ միայն Գյումրիում, այլև հանրապետության ամբողջ տարածքում սպորտային բացառիկ պետական ենթակայությամբ համալիր։ Տեղադիրքը համայնքում բավականին ճիշտ է ընտրված, համայնքային հատվածում է, որտեղ նոր թաղամաս է և իրանից էլ ենթադրելու է լրացուցիչ հարակից սպասարկող ենթակառուցվածքների ձևավորում և ակտիվացնելու է կոնկրետ այդ հատվածը։ Համալիրը կունենա 2 հիմնական շենքշինություն, երկհարկ մարզադպրոց, մարզասրահներ և քառահարկ մոտ 110 տեղով հյուրանոցային հատված։ Այսպիսով Գյումրին կհաստատվի նաև միջազգային մրցաշարեր անցկացնելու քարտեզում։ Մարզահամալիրը հնարավորություն կտա ոչ միայն բարձրակարգ մարզումներ անցկացնել շատ մարզաձևերից, այլ նաև հյուրընկալել միջազգային բարձր կարգի մրցումներ։ Աշխարհի ու Եվրոպայի առաջնություն չեն կարող, որտեղ այնտեղ հստակ չափանիշներ կան, ասենք պիտի օրինակ 5000 տեղանոց տրիբունա ունենալ եւ այլն, բայց երիտասարդական ու պատանեկան մրցումներ մենք կարող ենք ընդունել։ Ծանրամարտի մարզադահլիճը կունենա 1100 նստատեղ, կլինի ըմբշամարտի մարմնամարզության ընդարձակ մարզասրահներ, թենիսի, բասկետբոլի խաղադաշտեր։ Այսպիսով սպորտային կյանքը Երևանից ապակենտրոնացվում է մարզվելու բարենպաստ պայմաններ է ստեղծվում նաև մարզերում։ Բոլոր մարզերում պարտավոր ենք ունենալ համալիրներ, որոնք կարողանան այդ մարզերում հյուրընկալել մարզիկներ եւ ուսումնամարզական հավաքների եւ մրցումների։ Այդ դեպքում մասսայականություն կապահովվի, իսկ մասսայականությունը բերում է պրոֆեսիոնալ սպորտում արդյունքների ավելացման։ Մարզահամալիրի շին աշխատանքները կանեն կավարտեն 3.5 տարում, ավելի լավ պայմաններում մարզվող մարզիկներն ավելի շատ մեդալներ են խոստանում։ Տեղափոխվենք Հայաստանի երրորդ քաղաք, Շինարարությունը նաև Վանաձորի թիվ 11 մանկապարտեզի տարածքում։ Հաջորդ տարվա ապրիլին նոր մասնաշենքը պատրաստ կլինի ավելի մեծ թվով երեխաների ընդունել։ Մանկապարտեզի հիմնանորոգումն իրականացնում է Հայաստանի տարածքային զարգացման հիմնադրամը, արժեքը ավելի քան 184 միլիոն դրամ է։ Վանաձորում շինաշխատանքներին Նարա Եփրեմյանն է հետևել։ Հիմնականում սկսվել են քանման աշխատանքներից ամրացում իրականացնելու համար։ Վանաձորի թիվ 11 մանկապարտեզի երկրորդ մասնաշենքի հիմնանորոգման աշխատանքները սկսվել են։ 1970-ականներին կառուցված շենքն անմխիթար վիճակում էր, երբևէ չէր նորոգվել,
Երկրաշարժից հետո մասնակի ամրակայվել էր։ Եվ առաջին մասնաշենքի եւ երկրորդ մասնաշենքի դեպքում մեր կողմից պատվիրվել էր շենքի տեխնիկական վիճակի հետազոտություն եւ նախատեսում են որոշակի ուժեղացման աշխատանքներ։ Երկհարկանի մասնաշենքի տանիքն ամբողջությամբ կփոխվի, ջրահեռացման համակարգ կանցկացվի, հատակների, ներքին եւ արտաքին հարդարման, դռների եւ պատուհանների փոխարինման աշխատանքներ եւս կիրականացվեն։ Ծավալներ ավելանալու հետ կապված նորից ճրագից անցկացում լրի վառանձին երկրորդ մասնաշենքի համար։ Արդիականացվում է շենքի ջերմացման համակարգը, նախատեսված է պատերի ջերմամեկուսացում, որպեսզի էներգախնայողության հարցերը նույնպես լուծվեն, և նախատեսվում է նաև շենքի արևային ջրատաքացուցիչներ, որը կապահովի շենքի տակ ջրամատակ արարումը։ Մանկապարտեզի հիմնանորոգումն իրականացնում է Հայաստանի տարածքային զարգացման հիմնադրամը։ Այս մասնաշենքի վերակառուցման արժեքը ավելի քան 184 միլիոն դրամ է։ Նախատեսվում է շահագործման հանձնել 2022-ի ապրիլին։ Նորոգված մասնաշենքում հիմա ունենք ծանրաբեռնվածություն, իսկ եթե հիմա նոր վերանորոգվեն, ավելի թեթև, ավելի հանգիստ կաշխատենք։ Սա արդեն թիվ 11 մանկապարտեզի մյուս մասնաշենքն է, որ նույն ծրագրով հիմնանորոգվել ու շահագործվում է 2018-ից։ Պահանջարկ կա, և երբ սկսի գործել երկրորդ մասնաշենքը, կավելանա մանկապարտեզ հաճախող երեխաների թիվը։ Միայն մի մասնաշենքում հաճախում էր մոտ 90 երեխա, երբ որ մանկապարտեզի ամբողջ հզորությունը 200 երեխա է։ Հիմա ավարտելուց հետո 200 աշակերտ, դա մինիմալ քանակն է, դա 4 խումբ է ենթադրում, յուրաքանչյուր խումբում 25 երեխա։ Վերջին 3 տարում տարածքային զարգացման հիմնադրամի միջոցներով Հայաստանում կառուցվել կամ վերակառուցվել է 29 մանկապարտեզ, մյուսներն ընթացքի մեջ են։ Այս պահին ևս 3-ի շինարարական աշխատանքները գտնվում են մրցութային փուլում։ Կառավարությունն արմատական բարեփոխումներ է իրականացրել հանրային ծառայությունների մատուցման ոլորտում, դրանց արդյունքում թվայնացվել են արդարադատության նախարարության մի շարք ծառայություններ, կրճատվել են ժամկետները։ Թեմայի մասին այժմ կզրուցենք արդարադատության նախարարի տեղակալ Վահե Դանելյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Դանելյան, շնորհակալ եմ, որ ընդունեցիք մեր հրավերը։ Ինչ բարեփոխումների մասին է խոսքը։ Նախ մենք քաղաքացական կառուցանակների գրանցման համակարգը ամբողջովին փոխել ենք, ունենք նոր օրենք եւ նոր մեխանիզմներ գրանցման համար։ Առաջին հերթին մենք դիմումների ընդունման և որոշումների կայացման պրոցեսը տարանջատել ենք, այսինքն դիմում ընդունողը, որոշում կայացնողը տարբեր անձինք են, հետևաբար սրանով փորձել ենք կոռուպցիոն ռիսկերը այս ոլորտում քչացնել։ Երկրորդ կարևոր հանգամանքը այն է, որ մենք բոլոր ժամկետները հնարավորինս կրճատել ենք, որպեսզի քաղաքացում ավելի արագ ծառայություն մատուցենք, և նաև պետական տուրքի հետ կապված մի շարք արտոնություններ են սահմանել մեր քաղաքացիների համար։ Այս փոփոխությունները համավարակի հետ կապ ունեն, թե այսպես թե այնպես նախարարությունը գնում էր դեպի էլեկտրոնային արդարադատության։ Մենք ի սկզբանե նախատեսել ենք, որ մեր ծառայությունները թվայնացնենք, և վիրուսի ի հայտ գալը էլ ավելի կարևորեց թվային ծառայությունների մատուցումը։ Եթե ավելի մանրամասն խոսենք քաղաքացիական կառուցության ակտերի գրանցման պետտուրքի վճարներից, ովքեր են ազատվել։ Նախ առհասարակ ամուսնության գրանցման համար պետական տուրքը ամբողջովին հանվել է, տարածվում է տարեկան մոտ 15,000 զույգերի վրա, հետո առհասարակ բոլոր պետական տուրքերից ազատվել են տեղեկանքների համար դիմումները, ցանկացած տեղեկանքի կակ ոլորտում, հիմնականում այդ տեղեկանքները առաջեշտ են քաղաքացիներին սոցիալական ոլորտի ծառայություններ ստանալու կամ բանկերում են պահանջում կամ ցանկացած այլ վայրում, և նաև ունենք, որ բոլոր տեսակի պետական տուրքերից ազատվում են որոշակի կատեգորիայի անձինք, որոնցից են կենսաթոշակառուները, առաջին կամ երկրորդ խմբի հաշմանդամները կամ հաշմանդամ երեխաները, ընտանիքի անապահովության գնահատման համակարգում ներառված անձինք, և չորրորդ խումբը ռազմական գործողության մասնակիցները կամ ռազմական գործողությունների հետևանքով զոհված, մահացած, ճանաչված կամ հաշմանդամ դարձած անձանց ընտանիքի անդամները, մասնավորապես զավակը, ծնողը և ամուսինը։ Մի քանի փոփոխություն նշեցիք, ինչ գումարների մասին էր խոսքը, նախկինում ինչքան են վճարել և հիմա արդեն ընդհանրապես չեն վճարելու, ինչքան կխնա են այս ընտանիքը։ Օրինակ պետական տուրքը տեղեկանքների համար 2000 դրամ էր, հիմա ընդհանրապես չեն վճարի, ամուսնության համար դե 1000 դրամ էր, բայց նաև կար հետևյալը, որ ամուսնության դեպքում գրանցումը իրականացվում էր 10-րդ օրից մինչև 6 ամիս անձինախ ընտրությամբ, բայց մի շարք դեպքերում այս 10 օրը կրճատելու համար կարելի ասել աստղաբաշխական թվեր նախատեսված, օրինակ եթե մի կողմը օտար երկրացի էր, նկատի ունեմ
ուներ այլ երկրի քաղաքացիություն, իսկ նման դեպքեր բազմաթիվ են, մեր թեկուս ազգության հայերը այլ երկրի քաղաքացիություն ունեն, կրճատման համար մինչև 150 000 դրամ վճար էր նախատեսված, հետևաբար մեր քաղաքացիներին ես ամբողջից ազատել ենք, և նաև կարիք չկա 10 օր սպասելու, նոր ամուսնությունը գրանցելու, հենց հաջորդ օրն էլ հնարավոր է ամուսնությունը գրանցել։ Բարձ, այ վերջին շրջանում բացվում են նաև միասնական գրասենյակներ, այս ծառայությունները այդ գրասենյակներում մատուցվում են։ Այո, միանշանակ, միասնական գրասենյակների իմ ամբողջ իմաստն այն է, որ բոլոր պետական ծառայությունները մատուցվեն մեկ շենքում, այդ թվում արտադրության նախարարության ծառայությունները, ԿԿԿ ծառայությունները։ Այս փոփոխությունները մայիսի 16-ից ուժի մեջ մտան, պարոն Դանելյան, կա վիճակագրություն, թե արդյոք դիմելիությունը բարձրացել է։ Որոշակի ծառայությունների մասով դրան կարելի ասել մեզնից կախված չի, թե որքան պահանջարկ, օրինակ ծնունդը, մահը որևէ կերպ մեր աշխատանքից կախված չէ, մենք կարող ենք գնահատել, թե օրինակ այն օնլայն ծառայությունները, որ մենք ներդրել ենք առաջին անգամ ԿԿԿ ծառայության ոլորտում, որքան են օգտվել դրանից, և մենք ունենք առաջի ծառայությունը ընտանեկան կարգավիճակի մասին տեղեկանքն է, անձը ամուսնացած է թե ոչ, շատ պահանջված ծառայություն է, մենք մոտավոր 1000 նման էլեկտրոնային հարցում ենք ստացել, որոնց պատասխանել ենք, ընդ որում մենք սա տալիս ենք էլեկտրոնային ապոստիլի միջոցով, այսինքն քաղաքացին Հայաստանի Հանրապետություն գալու անհրաժեշտություն չունի, որպես այս տեղեկանքը ստանա, այլ ցանկացած երկրից կարող է դիմել և ապոստիլի միջոցով հենց էլեկտրոնային ստանալ և այդ երկիր ներկայացնել, և որովհետև այլ ընտրանքը կամ Հայաստանի Հանրապետություն գալներ նախկինում, կամ նոտարների միջոցով, լիազորագրերի միջոցով գտնել Հայաստանի Հանրապետություն որևէ անձի, հետո ստանալ այդ տեղեկանքը, հետո գտնել որևէ անձի, որ այդ տեղեկանքը կհասցնի իրեն, այսինքն երկարաժամկետ և ծախսատար պրոցես էր մեր քաղաքացիների համար, իսկ հիմա բավականին հեշտ է դարձել։ Եվ մյուսը կարող ենք ասել, օրինակ կրկնօրինակների համար ենք սահմանել էլեկտրոնային հնարավորություն ստանալու, արդեն դիմումները 500-ից ավել են, ընդ որում ևս մեծամասնությունը ապոստիլի պահանջով, դա նշանակում է, էլի մեր քաղաքացիները արտասահմանից են մեծ մասը դիմում, և դա շատ կարևոր ցուցանիշ է, այսինքն մեր քաղաքացիները այդքան քաղաքացի ստիպված չի լինում գալ Հայաստան կամ այդ լիազորագրերի միջոցով այդ բարդ գործընթացը անցնել։ Այստեղ մի կարևոր փոփոխություն էլ կար, Հայաստանում բիզնես հիմնադրելու կամ հայկական ընկերության մասնաբաժին գնելու համար կրկին հնարավոր է դիմել արտասահմանից։ Այո, դա ոչ թե մեր ԿԿԿ բարեփոխումներին վերաբերվում, այլ վերաբերում է իրավաբանական անձանց ռեգիստրի բարեփոխումներին, մենք այդ ոլորտում էլ բազմաթիվ բարեփոխումներ ունենք, այդ թվում ժամկետների կրճատման, մի շարք պետական տուրքերից ազատման և այլն, ձեր հնչեցած հարցը դրան է վերաբերում, այո, մեր քաղաքացիները, նաև ոչ քաղաքացիները Հայաստանի Հանրապետությունից դուրս ու պատոսարաններում հնարավորություն են ունենալու և բիզնես բացելու, և նաև բիզնեսի մասնաբաժին գնելու, մեր կարծիքով սա շատ լավ գործիք է դառնալու ներդրումների համար, նաև այլ փոփոխություններ ևս արել ենք, օրինակ առևտրային իրավաբանական անձի գրանցման ժամկետն ենք կրճատել, սահմանել ենք մինչև 1 օր կամ էլեկտրոնային անհատ ձեռնարկատեր հաշվառելու համար 3000 դրամ պետական տուրքից ազատել ենք, որպեսզի խրախուսենք էլեկտրոնային ստանան այս ծառայությունը, և բազմաթիվ այլ փոփոխություններ ևս արել ենք այս ոլորտում։ Դեռ կան ծառայություններ, որոնք առաջիկայում կթվայնացվեն և էլեկտրոնային կդառնան։ Այո, հիմա ներկայացնեմ, մենք նախատեսում ենք, որ ունենանք մեկ միասնական էլեկտրոնային հարթակ, ոնց որ ունենք միասնական գրասենյակ, որտեղ բոլոր պետական ծառայություններն են հավաքագրվում, ունենանք մեկ էլեկտրոնային հարթակ, որտեղ բոլոր պետական ծառայությունները կլինեն, որտեղ քաղաքացիների համար դժվար է հասկանալ, թե որ պետական մարմինը, որ ծառայությունը, որ կայքի միջոցով է մատուցում, և շատ շուտով այդ հարթակը մենք կգործարկենք, և առաջին ծառայությունը լինելու է հենց անհատ ձեռնարկատիրոջ գրանցումը, և հետո նաև սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունների գրանցումը, և նաև այն ծառայությունները, որ ես նշեցի, կտեղափոխվեն այս միասնական հարթակ, ընդ որում միասնական հարթակից օգտվելը լինելու է շատ ավելի հեշտ, որպեսզի քաղաքացիները նախապատվությունը տան էլեկտրոնային ծառայություններից օգտվելու։ Շատ բարի, շնորհակալություն հարցազրույցի համար։ Շնորհակալ եմ։ Ռուսական և եվրոպական շուկաներ հասած հայկական տեքստիլ ընկերությունը պատրաստվում է անցնել նաև օվկիանոսից այն կողմ։ Հելոտեքսը ճգնաժամային տարում արտադրական ծավալներն ավելացրել է, Չարենցավանում հիմնել երկրորդ արտադրամասը 130-ից ավելի աշխատատեղով։
Օգտվել են հակաճգնաժամային միջոցառումներից նաև արտահանողի զարգացման դրամաշնորհել։ Հայկական ընկերությունը հայտնի դիզայներների սիրտն էլ է շահել։ Paint Awards-ում զբաղեցրել են երկրորդ տեղը։ Ընտրիր հայկականը շարքում Hello Text-ն է։ թվականին ընկերներով որոշեցինք գուլպայի արտադրամաս հիմնել։ Այդ ժամանակ մեր հիմնական գործունեությունը առևտուր էր։ Մտածեցինք, որ փոխարինենք մեր տեղական արտադրանքով, սկսվեց առևտրից դեպի արտադրություն մեր տրանսֆորմացիան։ Հասկացանք, որ կարելի է նաև արտադրել տրիկոտաժի արտադրանք։ Մեզ հաջողվեց ոչ միայն Հայաստանում համոզել, որ մենք կարող ենք որակյալ արտադրանք տալ, մենք հիմա մեր արտադրությունը վաճառում ենք և եվրոպական շուկայում, և ռուսական շուկայում, բանակցություններ ունենք դեպի Ամերիկայի շուկա դուրս գալու համար։ Մեզ փաթեթավորումով գուլպաները 2019 թվականի վերջում մասնակցեցին համաշխարհային Paint Awards մրցույթին, ոնց որ Օսկարը կինոյի մեջ, Լոնդոնում է իրականացվել և Արցոքսը որպես բրենդ շահեց Արծաթը, երկրորդ մրցանակը։ Մենք հասկացանք, որ մեր արտադրությունը պիտի կտրուկ մեծացնենք։ Ընտրությունը կանգնեց Չարենց Հավանի վրա, որպես երկրորդ մեր աշխատանքային հասցեն։ Սկսեցինք աշխատել 2020 թվականի հետերվարի, ստացվեց հիմնել 130-ից ավել աշխատատեղ ունեցող Չարենց Հավանի Հելոտեքս ընկերությունը։ Հիմնված օրվանից 80-85% արտադրանքը արտահանվում է Ռուսաստան և եվրոպական մի շարք երկրներ։ Հիմնականում հումքերը մինչև 2020 թվականի վերջը ներմուծումներ Չինաստանից և Թուրքիայից, բայց հրահանգ դրվեց թե կառավարության, թե մեր խղճի կողմից փոխել հումքի շուկաները դեպի այլընտրակային։ Ներմուծում ենք Ուզբեկստանից, Չինաստանից, Ռուսաստանից, ինչը շատ նպաստեց մեզ, որ մենք կարողացանք դժվար տարվա մեջ ունենալ մեզ համար զգալի հաջողություն։ Նախ պանդեմիայի սկսելուց անմիջապես հետո կառավարության որոշումները ֆինանսական աջակցության կարողացան կոլապսից դուրս բերել, վարկային 100% միջոցներ տրամադրվեց, նաև 20 թվականի սկզբին ծրագրերի մրցում եղավ, թե ովքեր կարողանան ապահովել մեծ արտահանում։ Մեր գրած բիզնես ծրագիրը հավանության արժանացավ, կառավարությունը բավականին լուրջ դրամաշնորհով աջակցեց, ու մենք հիմա մոտ $400,000 ներդրում ենք անում, որպեսզի կարողանանք թե մեր բրենդները դարձնել խիստ մրցունակ դրսի շուկաներում ու կարողանանք մեր բրենդների տակ պատվիրենք Հայաստանի փոքր արտադրություններին։ 10 տարի առաջ ոչ ոք չէր հավատա, որ կարելի է հայկական արտադրության խանութ հիմնել, և այդ խանութը վաճարկ կարողանա ապահովել։ Բայց այսօր այնքան մեծ է Հայաստանում հայկական արտադրանքի նկատմամբ վստահությունը, որ մարդիկ այլևս չեն կասկածում մի քանի բրենդների որակի գնի համապատասխանելիության վրա։ Հանրայինի եթերում հրապարակումներ, մենք կհանդիպենք հաջորդ շաբաթ, առողջություն և խաղաղություն եմ մաղթում։